հարցը չկան, այսինքն այս բոլոր փաթեթներով մենք պլանավորում ենք Երևանից ապրիլի 1-2-3 1-2-9 որնա վերջինը ապրիլի 9-ից համեցեք պարոն Պապիկ Բան արչապետ ես կուզեի իմանալ եթե մենք արդեն նույնականացրել ենք մոտարապես քանի քաղաքացու մասին է խոսքը Մենք 127,000 ենք ասում, բայց դեռ պետքա ճշգրտվի, թե ինչքան մարդու մասին է խոսք։ Խնդրեմ տիկին Բաթուեն, բան ունեիք ասելու։ Շատ լավ, այլ հարցեր, խնդրեմ բանան։ Այստեղ ուղղակի հանրությունը որպեսզի տեղյակ լինի, սոցիալ-նախարարությունը էլեկտրոնային հաղորդագրությունը, որ տալու է, որ շահառու է անձը կամ ոչ, դա արդեն օնլայն եղանակով պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվական բազային հասանելիության միջոցով շատ արագ է ավտոմատ հարցումը դրա արդյունքում ալինելու։ Ուղղակի հանրությունն իմանա, որ պետական եկամուտների կոմիտեում առկա տեղեկատվության միջոցով է անձը համարվելու շահառու կամ ոչ, ոչ թե սոցապնախարարության, տեղ մենք ուղղակի աշխատում ենք էլի։ Շատ լավ, Եվ ես ուզում եմ մի դիտարկում անել այս ողջ ընթացքում եւ այսօր էլ ամենօրյա ռեժիմով մենք հասկանում ենք թե թվայնացումը ինչպիսի մեծ եւ կարեւոր նշանակություն ունի եւ բազմաթիվ խնդիրներ կան որոնց էֆեկտիվությունը բարձր է այն պարագայում երբ որ մենք ունենք թվայնացված հարթակներ եւ ցածր է այն պարագայում երբ որ մենք չունենք թվայնացման թվայնացված հարթակներ, այնպես որ թվայնացումը իհարկե մենք առաջնահերթություն հայտարել ենք, բայց գործողություններում նույնպես այդ առաջնահերթությունը պետք է երևա եւ մենք պետք է քայլ-քայլ ասենք ամեն ժամանակահատվածում ունենանք կոնկրետ արդյունքներ թվայնացման ոլորտում, ընդ որում շատ կարեւոր է ոչ միայն թվայնացումը ինքնին որպես գործողություն, այլ դրա կիրառելիությունը, որովհետեւ այսօր Հայաստանում բազմաթիվ թվայնացված հարթակներ կան, որոնց վերնագիրը կամ հաշվետվություններում գրած է թվայնացված, բայց այդ թվայնացված հարթակները կիրառելի չեն եւ փոխ գործելի չեն, ինչը ըստ էության նույնն է, թե մենք ենթադրենք թղթի վրա գրածը լուսանկարենք եւ պահենք դարակներում համարելով, որ դա թվայնացված է։ Դա իհարկե թվայնացում չէ, թվայնացումն այն է, որ ցանկացած պահի կարելի է ունենալ ցանկացած տեղեկատվություն ամենատարբեր բնույթի։